Բայց սերնակիցներս Ronnie Gharibian Washington Capital-ից այո երկու օր մնաց կենտրոնական բանկի առաջի ժողովը տոկոսները բարձրացնելու է 3-4 ժողովն է եւ անշուշտ գարնան առաջի օրը գալիս է քանի օրից արդեն սկսում են գարունը պաշտոնական որ առուվաճառքներին է շատ նորություններ ունենք նամանավանդ ֆինանսավորման ընկերությունների համար որպես սենատը արդեն բիլը անցածել է որ պետք է հեշտացնի պայմանները որ մեկից հետո ձեր համար մանրամասը կանդրադառնանք այսօր մարտ 18 2018 թվականը այո ինչպես իմանում եք փետրվար ամիս մարտ ամիսը արդեն եթում ենք դեպի գարուն եւ նորություններ կա բայց նախքան անցնեն գարնան եւ մարտ ամսվանը նայենք ընդհանրապես փետրվար ամսվա մեջ ինչ է լավ մեկ լուրերից որ միշտ ունենք ամեն ամիս դուսա գալի դա լինելով housing starts այսինքն պաշտոնական անունն է այդ զեկույցինը նշանակում է որ տուները որ արդեն permit-ները արել են եւ այդ permit-ները ստացել են եւ նոր շինարարությունը սկսել են ինչա պատահ է փետրվար ամսվա մեջ անշուշտ սպասելիք ուրիշ մի բաներ բայց housing start մոտ 7%-ի չափ իջավ փետրվար ամսվա մեջ 1,236,000 ընդհանուր շինարարություններ է լավ բայց housing starts-ի մեջ որ այս տեղեկությունը որ 1,236,000 ձեզի ասում եմ դա մեջ կա համ single family house-եր համ multi unit-ներ այսինքն apartment building-ներն էլ դա մեջ անցնում է այսինքն համ house տուները եւ հունվար ամսվանը որպես January ամսվանը մոտարապես 1,329,000 էր ինչպես 7%-ի չափ իջավ չմոռանանք փետրվարը 2 օր պակասա դա մեծ ազդեցություն ունի բայց էկոնոմիստների կողմից մոտարապես սպասելիքներ forecast-ներ որ ասում են որ պետք է իջներ փետրվարին արդեն իմանում են որ պետք է իջներ մոտ 1,290,000 1,290,000 յունիտներին սպասում էկոնոմիստների կողմից որ սարքվեր բայց մոտարապես ինչպես ասա 1,236,000 յունիտներ սարքվավ անշուշտ permit-ները ապակայի համար permit-ի են դիմել շինարարություն չեն սկսել մոտ 5,7%-ի չափ permit-ները իջավ փետրվար ամսվա համար անշուշտ ինչպես ասամ ստա մեջ համ house single family տուներն են մտնում համ էլ multi unit-ները երկուսն էլ մեջն են եւ անշուշտ multi unit-ները շատ ավելի շատ իջան քան թե house տուները դա էլ անշուշտ իմանալով որ ընդհանրապես սպասելիքն է որտեղ apartment building-ները renter-ները չեն ուզում oversaturated լինի եւ դա վրա մեջ չին արդեն apartment building-ների շինարարությունները պակսավ անշուշտ առուվաճառքը նոր եւ հին երկուսը միասին մեջ չին պակսավ արդեն իմանում ենք նախկինում լուր եմ տվել եւ պատճառը որ պակսավ էր որովհետեւ ընդհանրապես ոչ թե գնող չկա այլ արժեքները որ բարձրացել է արժեքները որ բարձրանում է ուզենք չուզենք անցել անգամ ասեմ first time home buyer-ները մեկ կողմ են քաշվում եւ ընդհանրապես առուվաճառքը իջնում անշուշտ արժեքները ինչպես իմանում եք մոտ 6%-ի չափ աճ էր ունեցել դեկտեմբեր ամսվանից մինչեւ հիմա արժեքները բարձրանում են ինվենտորի պակսում է եւ հիմա housing starts-ը փետրվարի համար բավական իջեր էր բայց լավ լուրերն էր որ housing-ը որ իջեր է միայն multi-family-ներին է իջեր ոչ թե մյուսներին անշուշտ տոկոսներն էլ փետրվարին բարձրացավ ինչպես իմանում եք փետրվարին միջինը մոտավորապես 4,44 է որ այս 4 տարվա մեջ ամենից բարձրներից ենք ունեցել բայց growing optimism կա այսինքն մատ լավատեսություն կա որ ընդհանրապես սպասում են որ tightening job market-ի վիճակը tightening job market-ը նշանակում գործեր այսինքն պահանջը շատ է գործավորը քիչ է երբ որ տեսակ այլում սպասելիքն է որ faster wage growth in the second half of this year այսինքն երկրորդ կեսը այս տարվանը սպասում են որ եկամուտները
շատ ավելի արագ պետք է աճի, քան թե նախկինում, եթե հիշում եք անցյալ շաբաթ գործերի մասին ձեզ ասեմ, եկամուտները մոտ 3%-ի չափ տարեկան միջին աճն է, բայց 3%-ը շատ քիչ է համեմատաբար ինֆլեյշնին սղաճի եւ թանկությունները։ Ուրեմն single family home builder-ները ամենամեծն են, ինչպես իմանում ես, շինարարության մեջ որ ասում մեծամասնությունը single family վրա, քան թե unit-ների վրա, մոտարապես 2.9%-ի չափ բարձրացավ, այսինքն 902,000 տուն house տուներ շինարարությունը սկսավ փետրվար ամսվա մեջ եւ այսի անշուշտ բարձրացավ եւ որ դրանք բարձրացավ north east south եւ west-ում եւ իջավ անշուշտ midwest-ում so but permit-ները to build a single family house permit-ները մոտ 6/10-րդի չափ իջավ, շատ շնչին 6/10-րդի չափ փետրվար ամսվա մեջ իջավ permit-ները, ոչ թե շինարարությունը 872,000 permit հանան բոլոր Միացյալ Նահանգների մասին այսի խոսքը անշուշտ եւ անշուշտ permit-ները մեկ քիչ կամ անցոտ ավելի process էր որտեվ նորից եմ ասում մեկ փետրվարը շատ ավելի կարճոտ է ուզենք չուզենք երկրորդը որովհետև taxation-ի հարցերը կորեկտի հետո ձեզ կասեմ եւ եղանակը so մեջ ինչին սպասելիք է բայց ընդհանրապես լավ լուրերի մասն է որ շինարարությունը որպես construction առաջ մեզ բարձրանում է որտեվ 2008 թվականից մինչև նախկինում ձեզ ասամ որտեվ շինարարությունը քիչ այլ է որտեվ crash է լավ հետո մինչև սարքան բավականի հետընկած են եւ այդ կողմից բայց հարցազրույց են արել survey են արել որ ընդհանրապես վստահությունը շինարարների մոտ որպես ինքնավստահություն իրանց է մարտ ամսվա մեջ բավականի դեռ ուժեղ է այդ կողմից դեռ շարունակվում է եւ բիլդերները շատ ավելի upbeat են որ պետք է գործեր շարունակվի so մեջ ինչին ուզենք չուզենք multi family այսինքն unit-ներ ոչ թե house apartment building-ներ եւ այլն անշուշտ բավականի իջերա մոտ 334,000 սարքվել էր փետրվար ամսվա համար, որ ամենից քիչն ունեցել ենք սեպտեմբեր 2017-ից մինչև հիմա permit-ները որ դիմել են multi family համար, այսինքն unit-ների համար մոտ 14.8%-ի չափ իջերա եւ մոտ 426,000 unit-ի permit են դիմել բայց ընդհանրապես housing completion-ները housing completion նշանակում է փետրվարում դրանք start-ն է այսինքն շինարարություն սկսան հիմա housing completion այսինքն նրանք որ վերջացավ եւ պաշտոնական completion-ը այդ տուների մասին են խոսում որ արդեն flooring-ը ել էր այսինքն գետինը կամ մանրատախտակը կամ carpet-ը կամ ինչա գետինը խփել են արդեն այդան ասում են completion հիմա իրավունքը ունի դե չունի մոտարպես դրանք completion-ը բարձրացավ մոտ 7.8%-ի չափ մոտ 1,319,000 unit-ներ փետրվարում completion-ը ունեցավ եւ այդ ամենաբարձրն ունեցել ենք հունվար 2008-ից մինչև հիմա այդ մհատ թվաբանությունը իմ համար ահագին լավ լուր էր so the number of single families այսինքն house տուների մասին խոսքը որ անցյալ ամիս ունեցել ինչպես ամենից բարձր ունեցել բայց 501,000 single family housing unit-ները փետրվար ամսվա մեջ դեր under construction այսինքն construction շինարարության մեջ են որ ամենից բարձրը նորից ունեցել ենք հունիս 2008-ից մինչև հիմա եւ էսի բավականի օգնություն է տալու shortage-ը ինչպես իմանում ենք housing shortage կա պակասություն կա տուն չկա վաճառքի այս տունները որ նոր շինարարություններն ընդհանրապես օգնելու է Միացյալ Նահանգներին անշուշտ Լոս Անջելեսում, Գլենդելում, այս թաղամասերում շատ քիչ եք տեսնում, չեք տեսնում, որտեղ հողի խնդիրը կա, բայց եթե շինարարներ եք, եթե զբաղվում եք շինարարության,
ձեզ վստահացնեմ, որպես single family շինարարություն ուզենաք անեք, անշուշտ numbers has to make sense, եթե հիշեք անցյալ շաբաթ խոսում եմ flipping-ի մասին, այսի flip չի, այսի պարզապես new construction-ա, իմանում շատերը luxury թանկանոց տուներ եք սարքում, but affordable տուները սարքելու համար էլ նկատի արեք business is still good. Մյուս լուրերից, որ մեկ քիչ առաջ բացման ժամանակ ասամ, դա էլ banking bill մատ բիլա, որ մատ սենատում օրենքա, որ փորձում են անցացնեն եւ անցավ, սենատում անցավ եւ դա էլ լինելով, որ բանկերին, ոչ թե բոլոր բանկերին medium to small size ինչա նշանակում, որ իրանց ուժը, բանկի ուժը $10 բիլիոն եւ ավելի փոքրոտ, եթե մեծ ես ունես 100 բիլիոն կամ միլիոն, չես qualify-անում, so $10 բիլիոն ավելի քիչոտ քո ուժն է, այդ ժամանակ քեզի նկատի են առնում որպես small or medium bank եւ իրանց համար մատ օրենքը ինչպես իմանում եք 2008 թվականից հետո Dodd-Frank անունով, որ երկուս կոնգրեսմեններ էին, մեկը Dodd-Lին էր, որ Dodd-ն է, մյուսը Frank-ը, իրենց անուններ չեմ հիշում, այսի օրենք անցացրան, որ բանկերին կարողանան regulate անեն եւ control անեն, որ կարողանան ժողովրդին պարկեր տան, ինչ պայմաններով, ինչպես լուր տան, ինչպես եւ այս բոլոր արան, որ մեկ ժողովրդին պաշտպանելով եւ երկրորդը բանկերին իրանց ռիսկը, որ բանկը bankruptcy չթա, այդ երկուսը կարողանան բալանս անեն։ Եվ այս արդեն 10 տարի է ելում 2008 թվականից մինչև հիմա 10 տարի անցավ այդ crash-ից Եվ կարծում են ժամանակն արդեն կամանց սկսեն փոփոխություններ տալ նամանավանդ հիմակվա Թրամփի ժամանակ։ Ուրեմն այս նոր բիլը, որ սենատը անցավ, ուզում են, որ ավելի ինչպես ասամ, ավելի հեշտացնեն banking regulation-ները, օրենքները, այսինքն օրենքը սխալ մի հասկացեք, իրանք օրենքը չեն գրում ինչ տեսակ կամ ումին վարկ տան, այլ օրենքը գրում են, որ ինչպես բանկերին չնեղացնեն կամ ավելի բանկերի վրա ճնշում չդնեն. So potentially is making it easier for consumer to get financing. Ավելի հեշտացնում է, որ ժողովուրդը կարողանան իրանց community bank-երից կամ credit union-ներից պարկեր վերցնեն. Դեռ մանրամասը չի անցել, ինչու, որովհետև Առաջ մեզ շատ bipartisan երկու կողմը սենատինը դեմոկրատ եւ ռիպաբլիկները հավասարաբար երկուսն էլ համաձայն էին, որ այս օրենքը անցացնեն եւ թիվն S2155 բիլի նոմերն S2155 ու կարող եք Google անեք կամ Yahoo անեք Senate Bill S2155 եւ նայեք դա մասին կարող եք կարդալ, որ մանրամասը գրած է հիմա so այս բիլը ինչպես ասամ հետա տանում ինչ որ 2008-ի Dodd-Frank հասկացողությամբ որ 2010-ին անցավ Dodd-Frank-ը, այսինքն 2008-ին որ crash ելավ Մինչև պայմանները դրան օրենքներն 2010 թվականին վավերացվավ էդի եւ արդեն այն ժամանակվանից բանկերի վրա այդ կոնտրոլը ճնշումը կա որ ումին ինչ տեսակ բանկեր պարտան որ վրայից 10 տարի ինչպես ասամ անցա հիմա սենատը այս բիլը անցածնելուց նոր պետք է դա house եւ house-ում պետք է անցնի նույնիսկ եւ house-ում կարող է մեջին դժվարություններ ունենան Որտեղ անցյալ տարի հենց իրանք house-ում փորձան որ այս տեսակ մահդ measure անցածնեն, այս տեսակ մահդ օրենք անցածնեն եւ շատ ավելի առաջադիմություն ունեցավ որ Dodd-Frank-ի օրենքները փոխել, բայց դժբախտաբար չանցավ։ Բայց երկու chamber-ները լինելով Congress-ը եւ Senate-ը
պետք է որ հավասարաբար միասին կարողանան համապատասխան իրար հետ համամասնակցեն, որ կարողանան այս բիլը անցացնեն եւ երբ որ անցացնեն նոր պետք է դա նախագահ Թրամփի սեղանին, որ ինքն էլ համաձայնվի եւ ստորագրվի, բայց ինչպես որ երևում է առաջ մեզ դեպի լավ այթում եւ ով որ սպասում է stated income-ներին կամ ավելի հեշտոտ եկամուտներին, կարծես որ համոհոտը կա, որ կարող է սկսի սխալ միացկացեք, խնդրում եմ ինձ երկուշաբթի մի հեռացանեք, որտեղ դեռ առաջ չկա միայն պարզապես սենեթը եւ կոնգրեսը նոր որոշում են տալի, որ բանկին հեշտացնեն, հիմա նոր բանկը պետք է նստի իր օրենքները գրի, այսինքն բավականի ժամ տևելու է, ինչպես ասեմ 10 բիլիոնից փոքր բանկերի մասին է խոսքը, որ մեր համար տարբերություն է տալու, բայց ինչ որ վերաբերվում է Chase, Wells Fargo եւ այլն, իրանք այս խնդիրները չեն կարողանա այստեղ առաջ մեզ, հետո կարող է Ընդհանրապես ինչեր այնելու պայմանները մանրամասը չունենք, որտեղ շատ նոր է ներողություն սենց ասեմ, բիլի մանրամաս ունենք, բայց բանկ ինչա ներկայացնելու, դեռ չենք իմանում, բայց թե մի քանի բաներ իմանում ենք, մեծ մասը, ինչպես իմանում եք, rural area-ներում, որ ավելի բանկերը ընդհանրապես չեն ուզում վարկ տան ավելի ռիսկի վատ տեղեր, փոքր տեղեր, հեշտացնում է այդ գոյից, բայց Dodd-Frank-ը, որ սկիզբնական դրան, ինչպես ասեմ, սա նենց է, որ պաշտպաներ ժողովրդին, ոչ թե բանկերին, եւ դա համար էս հետ փոխելը կամ հեշտացնելը շատ զգուշությամբ էլ մոտենում, որ մի բան չանեն, որ consumer-ը ժողովուրդը նորեն խնդիրների մեջ ընկնեն, բայց պայմաններ դնելու են բանկի վրա, ոչ թե ինչ ուզում ես արա, եւ մի հատ պայմաններից, որ նախկինում դրան, որ շատերը տեղյակ եք, դա էլ օրենքներ, որ եկամուտիդ քանի տոկոս, որ դա մասին շատ եմ խոսացել, եկամուտիդ քանի տոկոսը կարող ես օգտագործես որպես payment-ներ պետք է լինի, որ հայրենիք իմ մոտ գասին գրասենյակում ասում եմ ինչ ես ուզում payment տենի, օրինակ ասում եմ $3000, եկամուտ հաշվեմ, օրինակ ասում դու օրինակ $6500 եկամուտ պետք ունես, որ $3000 payment կարող անցնես, որ հեռուստատեսությամբ եւ սլայդներով քեզ անգամներ ցույց եմ տվել վերջի քանի տարվա մեջ, ոմանք նոր են մեզի միացել, որտեղ իմանում եմ այս գայրանը բավականի տարածքը մեծանում է ժամանակից ժամանակ, եթե չեք տեսել նոր եք միացել, առաջիկա ամիսներում ձեզի կփորձեմ նորեն ավելի նոր տեղեկություններ մոտենալ։ Ինչևիցե այդ 43%-ի օրենքն են դրել, որ ինչու այդ 40-ը ոչ թե նեղացնեն գնողին կամ պարկ ստացողին, այլ ուսումնասիրեն են, որ եթե դու օրինակ 10,000 եկամուտ ամսական, օրինակ, եւ 4,000 լուակու տան paymented property tax եւ այլն, դու ընդհանրապես կորուստ կորցնելու հնարավորությունը պակսում է, բայց եթե էլ կորցնես, մի բան վատացավ, գործը վատացավ, առողջություն չելա, որևէ պատճառով չես կարող payment տաս եւ foreclose ես անում, չես կարող ասելով օրենքն է, չես կարող բանկին մեղադրել ասելով, որ դու ինձի վատ լոն տվար, դա համար ես payment չտվամ։ Այդ խոսակցությունը չելնի, այդ մատ տնգելը չելնի եւ այդ complaint-ը բողոքը չելնի բանկի դիմաց այս օրենքը դրան, որ հիմա առաջ մեզ 50%-ը, 43-ը 45 ելավ, հետո հիմա 50% է, այսո բանկին ապահովելու համար այս օրենքը դրան, որ էլի հիմա չեմ ուզում երկարացնեմ, սոստիլ դեր այս բիլը ինչպես եմ սենատին որ փոքր բանկերի համար է, բայց առանց են, որ minimum requirement-ները, որ մեզ 43%-ն պետք է մեկ բան դնեն, որ կարողանան նորեն ապահովեն գնողին եւ բանկին։ Մեկ բան, որ վստահ բիլի մեջ կա, գրել է, որ վարկերը չի կարող interest only լինի, այո, interest only-ներ հիմա կան, բայց օրենքով ասում չէ պետք է լինի, եւ չի կարող
մեբանելով պարկը փոխարեն իջնի բարձանա, որ ժամանակին հիշում եք negative amortization-ին ասում, այսինքն փոխարեն պարկը իջնի բարձանա։ Այդ տեսակ վարկերը ընդհանրապես իրավունք չունեն տալու եւ այդ օրենքի մեջից դուրս է գալի։ Բայց մեկ խիստություն որ դնում են բանկերի վրա, որ ասում են, եթե ուզում ես ավելի հեշտոտ վարկ տաս, որ այս պայմաններից դուրս է եւ ուզում ես քո համար օրենք գրես եւ տաս գրեր են այս բիլի մեջ որ խնդրեմ բանկին ասում no problem բայց այս վարկը ինչպես ասում են այս թուղթը այս նոթը որ ժամանակին երկրորդական շուկայում որպես secondary market or mortgage backed securities-ին ասում որ վերավաճառվում էր այդ թուղթերը երկրորդական շուկայում լիներ ժամանակին Lehman Brothers-ը կար, Credit Suisse Bank, Deutsche Bank եւ այլն եւ Չինաստան եւ այլն հազարներով երկրորդական շուկան կար, որ այս թղթատոմսերը առնում են բանկերը ծախում են եւ բանկի ռիսկը այդ օրը որ ծախում է, այսինքն վարկը տալիս էր, մի ամիս հետո այդ թուղթը ծախում էր, ինքը պատասխանատու չէր։ Եվ բանկը is off the hook։ Հիմա ասում են, եթե ուզում ես այս տեսակ վարկեր տաս, պետք է որ պարկը պահես։ Քո պարկը չես կարող երկրորդական շուկայում վաճառես։ Այս տեսակ բանկի վրա ճնշում է դնում, որ վտանգավոր պարկ ես տալի, դու էլ պահի պատասխանատու էլի։ So եթե վաղը problem է լավ, դու քո պատասխան, ոչ թե ընդհանրապես պատասխանատու։ Հիմա ինչ անելու օրինակ state-ը եթե stated income-ն օրեն գա մեջտեղ նորմալ պայմանների, հիմա կա stated income-ները չի, բանկը ասել է ռիսկի վրա է, stated income պետք է անենք, եթե տոկոսները 5-ը շուկայական տոկոսները, ես 7 կամ 8 եմ չարժանելու, եթե շուկայական 10-20% down payment ասում ես 50% down payment կուզեմ, որ ռիսկս պակսացնեմ։ Ուրեմն չի նշանակում, եթե այդպես ծրագիրներ կա ավելի հեշտանալու է։ Բայց պատոհանը բացում է ընդհանրապես, որ ստանք շարունակաբար դեպի այդ հանք առաջադիմություններ։ Ամեն մարդու համար չի, մարդիկ ասում են 50% պատրաստ եմ դնեմ, բայց չկա ընդհանրապես stated income։ So այստեղ բոլորը լավ լուներ են։ So B requires for the bank to hold on to the loan would prevent types of abuse that consumer advocates fear։ Այսինքն բանկերը պահելով իրանք այդ ռիսկը պակսացնում են, բայց որովհետև այդ ռիսկը բանկի համար ուրեմն underwriting-ը, այսինքն ուսումնասիրել է այդ ֆայլինը շատ ավելի լուրջորեն է վերցնելու, որտեղ իմանում է վերջո պատասխանատունը տանը ինքն է։ Մեկ բան, որ այս վերջի 2013-ից մինչև հիմա ով որ տուն է առել, ու հետաքրքիր է մատ կասեմ մեր հայրենակիցներից ու հեռաձայնավ այն օրը ճիշտ էս լուրին ոչ թե կապված էր էս լուրին, բայց պատահաբար նույն իր հեռաձայնը եւ էս լուրը իր հետ համապատասխան այլում։ Ուրեմն ով որ տանտեր այլ է, այս վերջի քանի տարին տուն է առել, կոնդոմինիում տուն ինչ-որ առել եք, մեծամասնությունը 2013-ից մինչև հիմա ուսումնասիրվել է, որ equity-ին շահը, որ ստացել են, միջինը մոտ $15,000 մեկ տարվա մեջ, միայն անցյալ տարվա մեջ, միայն 2017-ին, ով որ տուն առել, միայն 2017-ին average-ը $15,000 տան արժեքը շատացել է equity-ը ստացել, որ մոտարապես էդի մեծ թվաբանություններից է չսխալվեմ, հիմա մեկ սետուկան։ Ուրեմն, այս տան արժեքները, որ մանկամից բարձացավ, homeowner-ներին, այսինքն տանտերներին, այսի մահատ բավականի ուժեր, որ կարողանան cash վերցնեն, ինչպես home equity line-ներ կամ equity եք ասում կամ second կամ line of credit-ներ եւ օգտագործեն այս թիվերը որպես իրանց համար կամ first delivery cash out են արի, այսինքն 2000 պարկունի դիմեր ասպա 400,000 տուր եւ էդի ավելի շահավետ են եւ այս արժեքները բարձրացել է բավականի դեռ կան Միացյալ Նահանգներում շատերը որ դեռ իրանց պարկը արժեքից վրև է, այո գավատակ
Դեռ կա որ մենք դու կանդրադառնամ, բայց այս մեկ տարվա մեջ մոտ 700,000 ընտանիքներ, որ իրենց պարկը դեռ ավելի շատ է, քան թե տան արժեքը, դրանք էլ կարողացան այդ խնդիրից դուրս գան։ Անշուշտ ինչպես իմանում եք, real estate-ը միշտ ասել եմ localized է, ամիջական իր արժեք ունի, այսինքն եթե գլենդելի տան արժեքները կամ իր վիճակը նույնը չի ինչ-որ Rancho Cucamonga-ում, նույնը չի ինչ-որ Irvine-ը, նույնը չի ինչ-որ Bakersfield-ը, նույնը չի ինչ-որ Fresno-ը, or San Diego։ So ամեն մեկը իր թաղամասի համար, իր ուժերի մեջ, իր պայմանների համար մեծ ու փոքր ունի։ Դա համար միջինը որ ասեմ 15,000, մետեղ կա 2,000, մետեղ կա 50,000, որ մեկից հետո կանդրադառնանք դրանց մասին։ Բայց ընդհանրապես ինչպես ասեմ, մեծ ցածկում ունեցել նամանավանդ Western region լինելով ինչպես իմանում եք, California եւ այլն, բայց overall ընդհանրապես ամենաշատ equity-ն որ ունեցել եք 2013 թվականից մինչև հիմա, մոտավորապես homeowner-ները, որ տանտերներն են, մոտ 63% property-ները տանտերներին ա, որ equity-ները մոտ 12%-ի չափ ինչպես ասամ, աճ ունեցել ընդհանրապես անցյալ տարի։ Բայց որ այդ նույն $15,000-ն ա, որ ձեզի ասել եմ, որ մոտավորապես $908 բիլիոն նոր հարուստություն ա եկել ժողովրդի ձեռքը մեկ տարվա մեջ, $900 billion worth of asset, asset ասելով որ հարուստություն, ոչ թե asset, փող դեռ չի։ So ուսումնասիրեն calculation արի հաշվարկն արեմ այդ հաշվարկը, որ վերջի 4 տարվա հաշվարկով ինչպես աճ ունեցել, so California ու Washington-ը ամենա բարձրն են ունեցել, որ մոտ 44,000 California-ն 40,000 Washington-ը եւ Louisiana նայել են որ բոլորովին աճ չի ելել Լուիզիանայում, Օքլահոմայում $2,000, կարծեմ չսխալվեմ այդ չարտ ունենք, եթե կարելի է սլայդը մայր, եթե կարելի է նայենք, okay, լավ։ So ուրեմն եթե նայեք այս քարտեզը նա բոլոր միացյալ, so California-ում եթե նայեք մոտ $44,000 մեկ տարվա մեջ աճ ունեցել California-ում, Nevada-ն $27,000, Utah-ն $27,000, so Washington-ը եւ այլն օրինակ ստեղում Ֆլորիդան $12,000, Texas $9,000, այս մեքան նահանգները ճիշտ ուզանք չեմ հիշում Լուիզիանան որ մեկն է, so կամած աճերը ունեցել են այս քարտեզի վրա եթե նայեք կտեսնեք որ բավականի աճ է։ Ուրեմն այս աճերը պատճառը էլ է որ ժողովուրդը այդքան եւ home equity line-ի դիմեն եւ 2017-ին ինչպես ասեմ մոտ 50 billion consumption spending ասի ժողովրդի փող ծախսելը որ կարող են վերցնեն եւ ծախսեն մոտ 50 բիլիոնի չափ կարող են օգտագործեն եւ ծախսեն 90 բիլիոն եւ դա մոտավորապես հաջորդ 2-3 տարվա մեջ կլինի։ So մեծամասնություն ինչպես եմ հիլակ կամ line of credit-ները որ ունեցել են, բայց հիլակները ընդհանրապես վերջի մեկ ամսվա մեջ ավելի շուտ մոտավորապես բավականի իջավ եւ ինչու իջավ մոտ 25%-ի չափ իջավ եւ ինչու իջավ որովհետեւ այս tax-ի հարցը որ է լավ որ արդյոք կարող ես tax-երից պակսացնես թե ոչ ընդհանրապես ժողովուրդը ձեռնպայլան տեսնեն կարող են line of credit օգտագործեն tax reform-ը դե վերջեն չեն կարող պակսացնել որտեղ մեծ խնդիր է որ եթե պարկ վերցնես եւ tax-երից չշահես Եթե ինչպես property tax-ն էր 750,000 եւ այլն տարբերություն տալի ուրեմն tax-երից կարող ես IRS-ը տվյալն ասել որ բարձաբանավ ասում interest paid on HELOCs այսինքն line of credit-ները equity-ները ինչ որ HELOC-ները որ վերջմես տան վրա can be deductible կարող ես պակսացնես if եթե funds were used for purchase or construction of a home այսինքն line of credit equity-ն վերցրել ես ուրիշ տուն ես առել ուրեմն այդ equity-ն կարող ես տոկոսը պակսացնես tax-երից հետ որովհետև այդ օգտագործել ես ուրիշ տուն առնես
Կամ օգտագործել ես տունը շինարարություն ես արել, պետք է բոլոր թուղթերը ցույց տաս, որ 100,000 ծախսել եմ տունի վրա եւ 100,000 line of credit եմ վերցրել։ Construction of a home in a substantial amount, ոչ թե $10,000 մասին չի խոսքը, դա երկու substantial amount։ Ասում եմ, բայց չմոռանանք ընդհանրապես mortgage interest-ը, այսինքն տոկոսը բարձրացնել է, եթե հիշում եք $750,000 cap հարան, այսինքն նախկինում $1 միլիոն էր, իջացան $750,000, դա մնում է 750, այսինքն եթե 750 հիմա պարկը տա, 100,000 ման line of credit վերցես, որ 850 է, նորեն deductible չի տուն առնես կամ չառնես, որտեղ 750 is your cap, մատ ընկերներից սենորը խոսում եմ հետը, որ ուզում են տան վրա փող քաշել ուրիշ տուն առեն, պետք է զգուշ լինել, մինչև 750,000 չանցնի, որտեղ խնդիր կլինի։ Ուրեմն այս tax-ն, որ հիմա պարզա ժողովուրդը նորեն սկսել են մեկ ինչ home equity-ների դիմել, որ ես ընդհանրապես միշտ ձեզ ասեմ, որ շատ վտանգավոր է։ Ունենք հայրենակիցներ, որ հեռաձայնում են եւ home equity, հենց ասում եմ, առաջարկում եմ, okay, ասենք ես home equity-ն ստացար։ Երբ ես կարող հետ փակես, վճարես, balance-ը 0 անես, 1 տարի, 2 տարի, 5 տարի, երբ ասում եմ, չէ, առնում եմ, վերցնեմ, որ տուն առնեմ, ուրիշ տուն առնեմ, կամ շինարարություն կամ bedroom ավելացնի վայրեն, բայց հետ վճարելը նորմալ, կամաց 10 տարի, 15 տարի, okay։ Եթե երկարատև եք խոսում, այսօրվա home equity line-ները, ինչպես իմանում եք, prime rate որ նախկին շաբաթ չեմ ուզում կրկնեմ 4.5-ա, որ այս շաբաթ գալիք շաբաթ նախքան զատիկ ամենակիչը 40% բարձրանալու է, so line of credit-ները մոտարապես 6-6.5%-ի շուրջ են։ Մինչև տարվա վերջ 7.5 լինելու, մյուս տարի 8.5 տոկոսի վրև այդում է, ուր է այդ քո շահերը, որից ես վճարում այդ payment-ները, սո ավելի լավ է որ դիմաս, առաջից լոնը 3.75 է, չեմ ուզում կորցնեմ 3.75, okay, ճիշտ ես ասում, բայց ամեն մարդու համար նույնը չի, եթե 3.75 է, հիմա refinance անես կենես 4.25 կամ 4.5 մագանդադարան տոկոսներին, և եթե 3 քառորդ փոխվավ, 300,000 առաջի լոննա, 100,000 վերսար, 400,000, 300-ի վրա 3.75 տալի, 4-ի վրա 400,000-ի վրա 4.5, քան թե 100,000 վերսնես 7-8 վճարես, և եսի 3.75 կարող է ջբրնի ար, հետո շատ զգուշությամբ եք է մոտենակ այդ բոլոր մանրամասներինը։ Ինչպես ասեմ, ես որ բարձրացա մոտ 700,000 տուներ, որ կարողացան անցնեն իրանց պարկը դեռ ավելի շատ էր, քան թե տունը այդ բանի վրա։ Մենք կարող ենք, եթե կարելի է սլայդը նորից նայենք, մեր երկու հատ մանրամասեր նայենք, օրինակ այստե Նյու Յորքի շուրջերին, տեսնում ենք 20,000, 8,000, ինչպես ասեմ, Ֆլորիդա 12,000, 7,000, 8,000, 16,000, միջինն է։ Սխալվում ամենաշատը Կալիֆորնիան է 44,000-ը եւ Վաշինգտոն, ինչպես որ մենք առաջ ասամ, ամենաշատը, այս կապույտները ամենաշատն են, այս մուկ կանաչները մեկ քիչ ավելի եւ այս բաց կանաչը ամենաքիչն է, նայեք $2,000 էլ կա, այստե չմոռանանք Հավայի եւ այլն այդ գոմեն կան, բայց ինչևիցե որ դրանք underwater-ին, այսինքն պարկը էլ քիչ էր, որ դրանք պարկերը շատացան և դեռ խնդիրը, օրինակ Մայամի, այո, Մայամի գավատակ, նեգետիվ լոներ, այսինքն ումի պարկը դեռ էլ քիչ է, քան թե տան արժեքը, այսօր 13% Մայամիում, Շիկագոյում 10% դեռ տան արժեքները, էլ քիչ է, քան թե պարկը, Լաս Վեգաս Նևադա, դեռ այսօր 9%-ը ավելի իրանց պարկը շատ է, քան թե տան արժեքը, և ստակ փոքրոբանսությունները մեծ տարբերություն է տալի։ Ուրիշ ուսումնասիրություններից հայլը չամ ժամանակ կանենք նայենք դե չէ, որտեղ ուստում շատ արականս է, մեկը լինելով, որ այսօր եթե, և ես էլ պատահաբար է լավ, նախքան հանցնեմ ես մյուս լուրները, ուղղություն մեկ ճարաճ ասում այդ մեր հայրենակիցներից, որ մեր հաջախորդներից է հեռաձայնավ ինձի և ասա, որ արդեն բավական ժամանակը տուն են առել, երևի նայում էլ այմ հեռուստատեսությամբ, ինձ ասա, որ գիտես ինչ, մեր տունը առել ենք,
բայց շատ լավ, շատ գոհ, շատ մերսի, ամեն ինչ նորմալ, բայց մտնում եմ այդ ինչ-որ չեմ ուզում վեբսայթների անունները տալ, մատ այդ վեբսայթներից որ տուն են բաժարում կամ տուն են ցույց տալի, ասա ցույց տալի գլենդելում այս տունը 400,000 առի, հիմա 450,000 կառնի, 450 առի, հիմա 500,000 կարժի եւ տեսնում եմ 5%, 10%, 3% աճեր են ցույց տալի վերջի քանի ամսվա կամ 1 տարվա կամ 2 տարվա մեջ։ Բայց իմ տունը որ առել եմ կոնդոմինիում է, որովհետև կոնդոմինիումի մասին է, որևէ աճ ցույց չի տալի, արդյոք վատ տուն եմ առել։ Ուրեմն իմ պատասխանը ծեր տվյալը այս հայրենակիցին, որ եթե նայեք, ես միշտ ընդհանրապես խոսում եմ, որ ասում են affordable housing, այսինքն տուներ, որ it's in an affordable level։ Այսօր միջինը Միացյալ Նահանգներում 100,000, 200,000, 300,000, բայց ասենք Կալիֆոռնիայում, եթե $500,000, $600,000 արժեքները, արդյոք գլենդել հիմա $600,000 տուն կա, $500,000 տուն կա, չկա։ Միջինը արդեն 800-ից սկսում է բարձրանում, 800,000-ն up։ So աճելու տեղ արդեն չունիս, capped, whatever for։ Հիմա այն կոնդոմինիումները, որ 420 են ելե, եւ հիմա 460 կարժի, որովհետեւ տեղ ուներ բարձրանալու, որովհետեւ այդ օրինակը այդ կոնդոմինիումը գործածում են նույնը չի։ Բայց եթե ասենք Ամերիկանայում, Ամերիկանան քանի տարի է գա։ Քանի տարի է։ Շատ ժամանակ, չէ՞։ So այս քանի տարվա մեջ իրանց 2 bedroom կոնդոները, որ վաճառվում են $1 միլիոն, վերջի 5 տարվա մեջ արժեքը փոխվեր է։ Ոչ, դեռ նույն 1 միլիոնն է։ Ինչու 5 տարվա մեջ 1 միլիոնանոց Ամերիկանայի 2 bedroom կոնդոն չի ելել 1,500,000։ Ուրեմն վատ շենքեր են, վատ կոնդոմինիումներ են։ Ոչ, որովհետև իր geographic local եւ տեսակը նենց է, որ դա իր արժեքն է պահպանե։ Ոչ թե այս չունի ուրեմն վատ շենք է։ Ոչ հայրենակից է։ So ամեն ինչը մանրամասեր կա, որպեսզի ուսումնասիրվի, բայց նույնը փամդելում, օրինակ միջինը 180,000 է ելել վերջի քանի տարվա մեջ, հիմա 200,000 է։ Օրինակ եմ ասում։ Հիմա շատ աճը վերջի 5 տարվա մեջ 10% է ելել։ Վատա, այո, որտեղ էտերիան չի թույլատրում ավել բարձրանա, որտեղ վատ է։ So մանրամասեր կա պետք է զգուշել եք, չէ՞, վերջի լուրը կարող եմ տամ դիքթոնեն մյուս անգամվա, որտեղ ահագին բաներ ունեմ ցույց տալուց, ու մենք նայեմ մարքեթը ինչպես փակվավ, հետո անշուշտ պետք է նայենք, որ տոկոսները ինչ այլ է, հետո ունեմ երկու հատ ուրիշ հետաքրքիր բաներ նամանավանդ այս տարվա համար, այս շաբաթվա համար, մեկ որ զատիկ է գալի, ծաղկազարդն է մյուս կիրակի, հետո ունենք անշուշտ Արցախի 30-ամյակ եւ այլն, հիմա մեծ կանադա։ Մենք նայենք մարքեթը ինչպես փակվավ ուրբաթ օրը այս ուրբաթ։ Dow Jones-ը 24,946 51 72.85 point բարձրացավ, S&P-ն 2752.1 4.68 point-ի չափ բարձրացավ, Nasdaq-ը 7481.99 մոտ 1/4 point-ի չափ բարձրացավ։ Գերմանական DAX-ը մոտ 12389.58 44 point-ի չափ բարձրացավ, անգլիական FTSE-ն 7664.14 24 point-ի չափ բարձրացավ, Ժապոնական Nikkei 21676.51 127 point-ի չափ, նամանավան որ Toyota-ի լուրն է, եթե լսացիք, որ ասում է, եթե թերիֆը երկաթ ալումինիումը բարձրացնի, Toyota-ի արժեքները պետք է բարձրանա եւ այդ էլ ազդեցություն ունեցավ։ Շանհայը չինական 3270.39 20 point-ի չափ։ Քարյուղ հայրենակիցներն մոտավորապես անփոփոխ է մեր շաբաթվա մեջ $62.25 $1.15 բարձրացավ, ոսկին մեջին իջավ $3.90 իջավ 1313.90, արծաթը $16.34 իջավ 8 cent իջավ 16.34-ի, պլատինումը $6.70 իջավ 950.90 point-ի։ Եվրոպական եվրոն մոտ $1.23 հավասար է 1
եվրո, անգլիական British Pound-ը $1 սենտը հավասար է 1 անգլիական British Sterling Pound։ Մեր հայոց հայկական դրամը 480.34 դրամը հավասար է 1 Միացյալ Նահանգների դոլարը։ 10 տարվա treasury-ը, որ 30 տարվա վարկերն այսպես տեսնում եք, այս մեկ շաբաթվա մեջ կանգ առե 2.8-ի շուրջը, 3 չի խփել, որտեղ 3 is the breaking point, լրիվ շուկան սպասում է 3 երբ լինելու, 3 ելնի մեկ չնչին փոփոխություններ կինի, բայց մեծամասնություն ավելի հանգստության փոփոխություններ, որ ժողովուրդը կամ ավելի շուկան կհանգստանա, որ ելավ։ So 3 լինելու է հիմա կենտրոնական բանկի ժողովը, ինչպես ասեմ, շաբաթվա մեջ է, որ 40% բարձրացնի, կարող է որ 10 տարվա treasury-ին մեկ չնչին իջնի, որտեղ երբ որ կենտրոնական բանկի ժողովից առաջ ընդհանրապես բարձր է, հետո մեկ չնչին իջնում է։ So էսի stock market-ը հայրենակիցներ, որ դեռ առաջ մեզ նորմալ վիճակի մեջ է։ Տոկոսներն են ուզում ասեմ, ընդհանրապես տոկոսները, ինչպես տեսակ բանդը, որ նույնն է, տոկոսներն էլ անփոփոխ է մնացել, մեկ չնչին մեր ընկերության միջոցով կարողացենք շատ ավելի զեղչեր վերցնել Fannie Freddie Mac-ի կողմից եւ ավելի մատչելի տոկոսներ ունենք, եթե տուն եք առնում, անշուշտ բացի որ միայն տոկոս, ինչպես ասել ենք, մենք package deal ենք անում, այսինքն եթե դուք մենք ներկայացնում ենք ձեզ տունը առնելուց եւ վարկն էլ անում ենք 2, 3, 4 հատ առավելություններ կա։ Մեծ առավելությունից դա է, որ control-ի մեջ ենք։ Ես իմ մեղքս չի, իմ գործս չի, ես չարամ, ինքը արավ, agent-ը տարավ, դες բաներ չկա, ամենը մեկ տեղում է։ So միտքի հանգստությունն է։ Երկրորդը, երբ որ offer են գրում, մենք ավելի control-ի մեջ ենք, փոխարեն սպասեմ նոր loan agent-ին կամ սպասենք նոր real estate agent-ը զանգի, երբ կա, երբ չկա, ավելի control-ի մեջ ենք եւ իմանում ենք հնարավորությունները ինչա եւ եթե ասենք օրինակ $700,000 տունի qualified եք եւ մենք հա տեսել ենք 720,000-ը, որովհետեւ երկուսը մեր մոտը կարողանում ենք ձևերը կա որ կարողանում ենք ձեզի օգտակար լինենք այդ մասերն էլ սարքենք։ So դա համար երկուսը միասին ենք անում, մեծ դերակատարում հիմա վրան ունենք տոկոսներն էլ կարողանում ենք շահտանք, ոչ թե միայն ձեր closing cost-ն ենք վճարում, այսինքն եթե ձեզ ներկայացնում ենք տունը առնեք եւ վարկն ենք անում, մենք օգտագործում ենք այդ ծախսերը ձերը խնայելու մոտ 5-6-10,000 ծախսերը մեկ ենք փակում, բայց հիմա տոկոսների զեղչել ունենք ի առավել տան առուվաճառքին եւ ծախսերին եւ այլն։ Շոմա տոկոսները արագ նայենք, տեսնենք այս շաբաթվա տոկոսները ինչպես է։ Ուրեմն եթե միայն 3% down payment դնեք, սա FHA չի։ It is not a FHA loan, standard Fannie Mae loan-ը 4.4% 1 point-ով, 4.5% 0 point-ով, միայն 3% down payment դնեք։ Եթե equity չունեք, միայն 10% equity ունեք եւ նոր եք արել եւ ուզում եք refinance անեք եւ PMI-ի ձեռից ազատվեք, մինչեւ 453,000 4.5% 1 point-ով, 4.75 0 point-ով։ Եթե 20% down payment եք դնում տուն առնելուց 4.25 1 point-ով, 4.5 0 point-ով։ Տեսնում եք այնպես 4.25% այսօր։ Այդքան վատ էլ չի, այսօր 453,000-ի պարկ ունենաս 20% down payment դնես, 4.5% 0 point-ով, 4.25 1 point-ով։ Եթե մենք ենք ձեզ ներկայացնում տուն առնելու այդ 4.25-ի 1 point-ը տեսնում եք, մենք կվճարենք այդ 1 point-ը։ So կերեք 4.25 0 point, եթե մենք ձեզ ներկայացնենք տունը առնեք եւ refinance անենք։ 25 տարվանը 4.25 1 point-ով, 4.5 0 point-ով։ 20 տարվան հայրենակիցներ 4% 1.4 point-ով, 4.25 0 point-ով։ 15 տարվանը 3.5 1 point-ով, 3.875 0 point-ով։ Եթե ձեր վարկը refinance անեք 15 տարվա 3.75։ 7 տարվանը 3.875 point-ով, որ խորհուրդ չեմ տալի adjustable վերցնենք, բայց մեր հայրենակիցներից հեռացանում են ասում են արդյոք ունեք, որ ցույց տամ այո ունեք։ 3.875 point-ով 5 տարվանը։ High balance, այսինքն 453,679,000, 4.375 point-ով, 4.625 0 point-ով։ 20 տարվանը 4.5 point-ով, 4.75 0 point-ով։
15 տարվանը 4% 1 point-ով, 4.5 0 point-ով։ FH-ի հայրենակիցներ 3.875 0 point-ով մինչև 453,000 վարկ։ 15 տարվա FH-ները 3.625 0 point-ով։ Եվ FH-ի 5 տարվա ֆիքսը 3.375 1 point-ով։ Եվ մեր FH-ի high balance-ները 4.125 0 point-ով 453,679,000 եւ մեր ջամբոները հայրենակիցներ մինչեւ $3 միլիոն, որ Fannie Mae Freddie Mac-ին չեք պատկանում 4.25 1 point-ով 4.5 0 point-ով։ Այս կարծեմ 7 տարվան է, 7 տարվան է 4%-ը 1 point-ով high balance-ը եթե մինչեւ $3 միլիոն 30% equity ունեք։ Okay, շաբաթվա ծրագիրներն ինչպես տոկոսներն ինչպես տեսակ, դեռ առայժմ մեզ բավականի իջեր են, բավականի լավ են։ Շատ արագ ասեմ, անցյալ շաբաթ ձեզի մեջ չինչին ցույց տվամ, ես ինչպես իմանում եք, Գլենդելի քաղաքապետության ներգործական բահ որպես նվիրատվություններ, որ անում ենք մասնաճյուղը քաղաքապետության կողմից, որտեղ խորհրդի անդամ եմ, եւ դա մեջ անցյալ անգամ ունեցանք ինչպես քանի հատ ընկերություններ, որ ոչ շահավետ ընկերություններ են, որ բարոյական գործերով են միայն զբաղվում, կան օտար ազգեր եւ ունենք հայկական բաժին։ Մեր մասը ուզում եմ ցույց տամ, որ մենք ընդհանրապես հայ օգնական միության կողմից ամեն տարի դիմում են եւ կարողացանք իրանց օգտակար լինենք այս տարի։ Մի քիչ նայենք, հետո կվերադառնամ ուրիշ լուրեր ունենք ձեզ ցույց տալ։ Western USA with their community outreach program. Good afternoon. My name is Talarain Tablian, and I serve as the Director of Operations for the Armenian Relief Society Social Services. Our agency is requesting CDBG funding from the City of Glendale to help continue our community outreach program. This program is targeted at servicing low to moderate income residents of the City of Glendale, primarily those who are senior citizens, as well as new immigrants and refugees who have language barriers. The funding request is to provide English as a second language classes and life skills for 120 senior citizens. This class helps them develop their reading comprehension, writing, communication, and basic language proficiency skills. We hold these classes twice a week at 2 different levels each week. The second component of the program is employment services, and we intend to provide these services to approximately 45 clients throughout the fiscal year. It includes job searches, assistance with resume preparation, building their interview skills, referrals, as well as placements. We have a good rapport with many businesses and establishments in the community where we keep close ties with potential employers, and we can make referrals to our clients. Overall, we anticipate to serve 165 unduplicated clients, and I also want to emphasize that beyond these services, our case manager has been offering general social services to clients on a monthly basis, and in this field we serve approximately 85 per month, some months as high as 100 clients. These services vary from completion of forms to translations or interpretations, referrals for counseling or other community services. We've seen an increasing number of emergency cases where we've made various referrals for shelters, and we continue to distribute food, clothing. We've actually started doing one-time rental assistance for those who've been on the verge of homelessness, as well as made one-time payments to help with utility shutoff notices for some clients. We continue to work closely with the City of Glendale and other community organizations. These include Essentia, YWCA, Catholic Charities,
basically to help meet, the various needs of our community members. This past October to November, we helped Onyx Glendale distribute about 1,500 affordable housing applications for the 8 units that they had available. We've seen a very high demand in this area of need from our community members, and we continue to maintain public postings at our headquarters for affordable rooms for rent or apartments for rent. First of all, your services are great, obviously. I have many people come to me for various help, and I have directed so many people to you guys, anywhere from filling up forms to jobs seeking, and I've visited your office multiple times. Obviously, I know you guys have that board, which is, how often does that board, how many percentage do you know that gets used from people posting either needing an employee or needing a job? How often people use that? How many people? Daily. Roughly? The foot traffic is amazing at the office, just for that job board posting or the rooms and apartments for rent. Right. Heavy foot traffic, those without appointments know that board is available and accessible to them. I would say anywhere from... So it doesn't just sit there, it gets used often? That's used daily Okay. and updated weekly, actually. Okay, Yes, good. we get telephone calls on a daily basis with employers who'd like to put a posting. The next day, we'll get a call from a different employer saying, thank you, I was able to fill the position through your posting, please remove mine now. So that's ongoing and daily. Excellent. Yes. And as far as the job placement, you mentioned you did about 45 a month. Is that pretty much cap, or why so little, or why so much? I mean, can you do 100, or why is it only 45? Because these are ongoing services that we're providing to these clients. The same individual can come to us to help them prepare their job application. The next time they visit us is to help work on their resume. So they're duplicated services for unduplicated clients in Got the it. field of employment. Excellent. And lastly, just recently, very recent, the Federal National Mortgage Association rolled up a program that if anybody rented out a room from their primary residence through Airbnb, those individuals can use that income to offset to refinance or purchase. If Federal National Mortgage Association accepts that, can we market that to the community? Hey, because of housing issue that you mentioned, there's an issue with the housing, Yes. which we all know that. Yeah, absolutely. Can we market that? Hey, if Absolutely. it's your primary residence, you have extra room, Yes. you want to rent it out, either Yes. subscribe to Airbnb, which is more secure site, versus they act on their own, not knowing who's renting in. Yeah, Maybe you guys can look into that to see if you can correlate or collaborate with Airbnb to market to local residents Right. that if they have extra rooms they want to rent out, they can use through that, and it's a credit from Federal National Mortgage Association Center. Yeah, So it's just an we're- idea yeah, if you And we're can. well known as an information source for community Right. members, so we do like to disseminate that kind of information when it becomes available. Absolutely. Thank you. Thank you. Ինչպես տեսակ, սա շատ փոքրիկ մհատ բաժին էր ձեզ ցույց տվամ, ընդհանրապես այդ 8 ժամ այդ օրը ժողովի մեջ ենք եւ տարբեր մասնաճյուղներն կարողացան օգտակար լինել։ Բարձրացում ցույց տամ, որ դժվարությունները, որ ընկերությունները ունեն, նամանոն լինի հայդը ոչ, անձրշապատ ոչ հայկական ընկերություններ։ Հիմա այս անգամ ինչպես տեսակ, մեր հայ օգնական միությունն ուրեմն ժողովրդի եւ իրանց դիմում են ժողովուրդ, որ տան բնակելու օգնություն կուզեն, բարձրապես հոմլես են եւ հայերի մասին է խոսքը։ Սա ընդհանրապես այդ խնդիրները կա, որ պետք է օգտակար լինենք բոլորին, ամեն մարդ իր ուժերի մեջ։ Շատ արագորեն ասեմ, ինչպես իմանում եք, լսել եք բոլոր տեղերը, Արցախի 30-ամյակն է, Արցախի 30-ամյակ տոնակատարություններն է, պատահամստը եւ ի պատիվ մեր հույրը, որ լինելով բարձրաշնորհք Սրբազան Պարքև Մարտիրոսյանը ներկայա որպես ներկայացուցիչ Արցախի 30-ամյակ տոնակատարության օրերում, եւ ես անշուշտ ունեցամ պատիվը, որ քանի անգամներ իրան հանդիպելու ես կարճ ժամկետում, որ ինքը ներկայա, այսօր ինչպես որ եթե նայում եք առավոտյան ծրագիրը, որտեղ իմ ծրագիրը ծրվում է Կիրակի
1-ի առավոտ ճաշվա ժամը 12-ին եւ իրիկունե ժամը 8-ին։ Եթե առավոտն եք նայում, այսօր Վերդուգո парքում մեծ խրախճանք տոնակատարություն կա Արցախի 30-ամյակի համար եւ Վերդուգո парքում ժամը 11-ին սկսել է եւ ավարտվելու է ժամը 6-ին։ So եթե ցանկություն ունեք համեցեք եւ ուրախության մաս կազմեք։ Շնորհակալ եմ որ նայում եք մեր ծրագիրները, կփորձենք մյուս կիրակի ինչպես զատիկա մյուս կիրակի չեմ կարծում ձեզի ներկա եմ լինելու, բայց կուզեին ոչ է չսխալ ներողություն մյուս կիրակի ծաղկը զարդ է հաջորդ կիրակին է զատիկը բայց առաջ մեզ գարունները չնորհավոր 2 օր հետո գարուն լինում եւ կհանդիպենք ձեզ մյուս շաբաթ տեսությունից